Հայաստանում նախատոնական եւ հետոնական տրամադրությունների մասին իր դիտարկումներով հանդես եկան Երևանի պետական համալսարանի ընդհանուր հոգեբանության ամբիոնի վարիչ Հրանտ Ավանեսյանը եւ Երևանի պետական համալսարանի սոցիոլոգիայի ամբիոնի վարիչ Արթուր Աթանեսյանը։ Չնայած տոնից սովորաբար ուրախություն եւ հետաքրքիր շփումներ են ակնկալվում, մեզ մոտ ավելի շատ առկային անհանգստություններ եւ տագնապություն՝ ինչ ուտել, ինչ ծախսանել, ինչ ակնել։ Բանախոսների դիտարկումների արդյունքում պարզ է դարձել, որ շատերը տոնական ծախսերը պարզապես ստիպված են արել, փորձելով ապահովել տոնական սեղանի ցուցադրական մասը։ Նշվեց, որ այս տարի մարդիկ քիչ են այցելել միմյանց։ Սոցիոլոգը իր ուսումնասիրությունները կատարել է տաքսիստների օգնությամբ, ովքեր այս տարի նախորդի ամը ավելի քիչ մարդիկ են տեղափոխել։ Բայց սա չի նշանակում, որ մեր ազգը ավելի տխուր է դարձել, եթե միմյանց չի այցելում։ Եվ սա կոմպենսացում է մասնավորապես նրանով, որ մեր բնակչությունը ավելի հաճախ է դիմում այդպես կոչված կորպորատիվ միջոցառումներին, միմյանց հետ նշելով այդ տոնը միջև, ուրեմն դեկտեմբերի 31-ի գիշերը, և վերջակետ դնելով այդ պարտադիր և պարտավորված լինելու հարցերին։ Այսինքն, այն, ինչ մենք պիտի անենք, մենք անում ենք միջև ընտանիքով հավաքվելը և վերջացնում։ Նոր տարին դառնում է ավելի ընտանեկան տոն և փոքր, ավելի կոմպակտ։ Ըստ բանախոսների, բնակչության անկումային տրամադրությունը պայմանավորված է նաև այլ գործոններով, որոնք մեզ վրա ենթագիտակցական ազդեցություն են ունենում, օրինակ նախագահի տոնական ուղերձը։ Մեր նախագահը ասել է՝ թող լինի լավ, թող լինի երջանիկ, թող հայ ժողովուրդը լինի առողջ, թող մեր զինծառայողները առողջ լինեն և վերադառնան տուն և կամ պաշտպանեն հայրենիքը։ Հարցն այն է, թե ում է նա դիմում ասելով «թող լինի»։ Ի տարբերություն դրան, Ռուսաստանի նախագահ հստակ ներկայացնում էր իր աշխատանքը և իր պարտավորությունները հաջորդ տարվա մասին, այսինքն ասում էր՝ ես կանեմ կամ մենք կանենք։ Եվ այս իմաստով բնակչության սպասելիքները ավելի հստակ էին։ Այդ հստակ սպասելիքները ձևավորվում են ավելի պոզիտիվ տրամադրություններ տոներից հետո։ Եվ այս ամբողջը պետք է իմանան այն մասնագետները, որոնք աշխատում են մասնավորապես մեր քաղաքական գործիչների հետ և հուշում նրանց, թե ինչպես ասել իրենց խոսքը։ Բանախոսներն անդրադարձան նաև տոնական հեռուստահաղորդումներին։ Ըստ նրանց դիտարկումների, մարդիկ տոնական օրերին նախընտրությունը տվել են արտասահմանյան եթերին, սակայն հայաստանյան եթերը դրական կողմ այնուամենայնիվ ունեցել է, օրինակ այն, որ տոնական ծրագրերը քաղաքականացված չեն եղել։